ոչ թե ներգրել, այլ հետազոտել եւ նյութը ստանալ տեղում։ Մատենադարանի վերականգնման բաժինը ձեռագրերի նորոգման համար օգտագործվող թուղթը պատվիրում էր Ճապոնիայից, հումքը ստանում թթազգիներից։ Հաշվի առնելով Հայաստանում թթենիների բազմազանությունը, այստեղ կատարել են փոքրացավալ փորձ ստացել առաջին նմուշները։ Սա է այդ թուղթն է, որ մենք ստացել ենք տարբեր հաստության, տարբեր գույներին ու գունավորումը մենք ինքներս ենք հետագայմանում։ Մասնագետը ներգրավել Եվրոպայից երկու անգամ հրավիրել են Մատենադարան, ծանոթացել տեխնոլոգիային, ինչի արդյունքում 100%-ով հնարավոր է ստանալ ճապոնական հումքը։ Սա լուծում է ոչ միայն մաշտության ձեռագրատան անհրաժեշտ թղթի հարցը, այլև երկրի, նաև հետագայում արտահանման տեսանկյունից շահութաբեր է։ Եթե մենք կարողանանք մի փոքր արտադրություն ստեղծենք Մատենադարանում, մենք կարող ենք բավարարենք մեր թանգարանների, գրադարանների այդ վերականգնման համար անհրաժեշտ թղթի քանակը։ Գերմանացի մասնագետ Գանգով Ուլբրիխտը վերականգնման բաժնի մասնագետներին հրավիրել է իր լաբորատորիա խորքային ներկայացնելու հումքի ստացման ճանապարհը։ Մասնագետի խոսքով առաջին հերթին այս քայլը իրապես կլուծի ֆինանսական խնդիրներ։ Այն թանկ արժե, առավել թանկ է տեղափոխման ծախսերը հատուկ պայմաններով։ Հումքի ստացումը պահանջում է հատուկ տեխնիկական ցուցիչներ։ Առավել կարևոր է, որ ստացվող արդյունքը ձուլվի միջնադարյան լաթա թղթի հետ։ Եթե մենք օգտագործում ենք ինչ-որ մի նյութ, թուղթ, սոսինձ, հետագայում պետք է այդ մեր կատարած գործողությունը կարողանանք նորից հետ բերենք, այսինքն վերադարձնենք իր նախնական տեսքի, դա անհրաժեշտ պայման է աշխատանքի համար և դեռ այդքանը արել ենք։ Սփյուռքի շատ գաղթօջախներում կան բազմաթիվ ձեռագրեր, վերականգնումը, կոորդինացումը իրականացնում է Մատենադարանը։ Անտիլյաս, Հալեպ, Թեհրան, իսկ Երուսաղեմի ձեռագրատանը երկրորդ խոշոր հավաքածուն է, մոտ 4000 միջնադարյան ձեռագիր կա։ Այնտեղ ստեղծել են վերականգնման բաժին, տրամադրում են խորհրդատվություն, նաև տեղում մասնակցում վերականգնման աշխատանքներին։ Բոլոր նյութերը, որ գալիս են Մատենադարան, առաջ հերթին գալիս են մեր բաժին, վերականգնման բաժնում անցնում են տարբեր փուլեր, սերվացում ամենակարևորը, որը ներառում է իր մեջ աղտահանում, փոշեհանում, աղտահանում, աշխատում են մեր կենսաբանները, նմուշառումներ են կատարվում, որ տեսնեն արդյոք սնկային հիվանդություններ կան կամ մանրեներ կան թե ոչ, եթե կան, ապա կատարվում է թերթային բուժում։ Հետո միայն սկսվում է բուն վերականգնումը։ Յուրաքանչյուր ձեռագիր ղեկավարն ասում է մարդու պես է իր կոմպլեքս հիվանդություններով։ Մեր հմուտ մասնագետները իրենց վարպետությունը փոխանցում են նաև այլ երկրների կենտրոններին, մեկնում են տեղում կազմակերպում մաստեր կլասներ։ Վերջին այցը Իրաք էր, գործում է ձեռագրերի կենտրոն։ Այնտեղի մասնագետները մոտ 8000 ձեռագիր էին փրկել Մոսուլից, տեղում ուղղորդել են ինչից սկսել և ինչպես արժեքավոր գործերը հասցնել ավարտուն տեսքի։ Վահե Դավթյան, Արամ Հարությունյան, Լուրեր։